Ավակ շաբաթվա ուրբաթ օրը հայ առաքելական բոլոր եկեղեցիներում նշվում է Հիսուս Քրիստոսի խաչելության ու թաղման հիշատակը։ Պարարողակարգը կատարվում է երեկոյան ժամերգությունից հետո, երբ արդեն նախապես եկեղեցում դրված է լինում մշտադալար ճյուղերից, ոստերից և ծաղիկներից պատրաստված Քրիստոսի խորհրդանշական գերեզմանը։ Այս արարողություններով նաև անձնապես կարծես թե ներկա ես լինում Քրիստոսյա կյանքի վշտալի իրադարձությունները և անձնապես ներապրում ես լսելով այդ ավետարանական ընթերցումները, համապատասխան հոգեվիճակի մեջ նաև ընկնելով կարծես թե ներապրում ես այդ իրադարձությունները, լինելով մասնակիցներից մեկ այդ իրադարձության։ Չարչարանակից ենք լինում Քրիստոսին, որովհետև Պողոս Առաքյալ ասում է, եթե Քրիստոսին չարչարանակից ենք լինում, ուրեմն նրան փառքին էլ պետք է մասնակից լինենք։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Քրիստոսի թաղման կարգը կատարվեց Վեհապար Հայրապետի հանդիսապետությամբ։ Սուրբ գրային ընթերցվածներով ու շարականներով հավատացյալներին ներկայացվեցին Տիրոջ երկրային կյանքի վերջին շաբաթվա 5-րդ օրվա իրադարձությունները։ Քրիստոսի խաչելությունը թաղումը և գերեզմանի մեջ դրվելը։ Ավետարանիչները նկարագրում են, որ երբ խաչի վրա Հիսուս ավանդում է հոգին, Հովսեփ Արիմաթացի անունով մի բարեպաշտ մարդ իշխանություններից խնդրում է նրա մարմինը և ամփոփում մի գերեզմանում, որտեղ մինչ այդ ոչ ոք չէր թաղվել։ Մենք երկեցողության մեջ ասում ենք, որ փառաբանում ենք Քրիստոսի չարչարանքները, խաչելությունը, թաղումը, և գուցե հասկանալի չլինի առաջին հայացքից հավատացյալ համար, թե ինչու ենք մենք այդ բացասական իրողությունները փառաբանում, բայց իմաստն այն է, որ դրանք իրենց իսկությամբ լինելով բացասական, ժխտական իրողություններ, որոնք վիշտ են բերում, տառապանք են պատճառում, դրանք այդպիսին են իրենց իսկությամբ, բայց փառաբանել են իրենց ներազդեցությամբ, իրենց ներգործությամբ, այսինքն Քրիստոս խաչը հանձն առավ, այդ խաչով փրկություն բերեց, Քրիստոս մահը հանձն առավ և մահով հաղթեց մահին։ Խաչվեց, թաղում եղավ, որովհետև մեր մեղքերի համար, մեր փրկության համար։ Հիմա գոնե այս տեսնելուց հետո պիտի աշխատենք ճիշտ քրիստոնյա լինել հոգով, սրտով։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում արարողակարգի ընթացքում Տիրոջ գերեզմանը Ատյանից բերվեց իջման Սուրբ Սեղանի մոտ, հանդիսության վերջում հարություն ավետող ծաղիկներով զարդարված գերեզմանը բարձրացվեց վեր, հնարավորություն տալով հավատացյալներին մոտենալ, դիպչել ու անցնել խորհրդանշական գերեզմանի տակով։ Անահիտ Դարֆինյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։